6 տարվա ընդմիջումից հետո բուհ ընդունված երիտասարդների մի մասը այս տարի բանակ չի գնա, օգտվելով տարկետման իրավունքից, բայց միայն նրանք, ովքեր այս տարի ընտրել են կառավարության նշած մասնագիտությունները։ Անցած տարի գործադիրը որոշեց, որ ամեն տարի պետությունը առաջնահերթ ուղղություններ կընտրի։ Այս տարի դա բնագիտական ոլորտն է, հիմնականում Երևանի պետական համալսարանի և Պոլիտեխնիկի ֆիզիկայի և քիմիայի մասնագիտացումներն են։ Անցած տարի այս մասնագիտությունների համար հատկացված տեղերի մեծ մասը թափուր մնաց, ու այս պատկերը կրկնվում է տարիներ շարունակ։ Առաջի հայտով, օրինակ, քիմիայում 5 հոգի էին դիմել, իսկ այս պահին 12 անվճար տեղի վրա 13 հոգի, չէ, 15 հոգի արդեն գրանցված են։ Մայրբուհի քիմիայի ֆակուլտետի դեկանի տեղակալ Արմեն Գալստյանը կառավարության այս որոշումը ձեռք բերում է համարում, ի վերջո ասում է, տղաներին հնարավորություն կտրվի մտածել, գուցե արժի գիտությամբ զբաղվել։ Երբ որ վերադառնում է բանակից, շատ հաճախ կրթությամբ չի ուզում զբաղվի, այլ միանգամից արդեն աշխատանքի անցնում, բայց ոչ պրոֆիլային տիրույթի, որը կուզենար ինքը դպրոց ավարտելուց ունենար։ Քիմիան հիմա դարձել է աղջիկների մենաշնորը, կատակում են բուհում, ցույց տալով լսարանների դեմոգրաֆիական պատկերը։ Արտյոմ Պետրոսյանը կուրսի միակ տղան է, տարկետման իրավունք ստացել է Օլիմպիադայում մեդալ վաստակելու շնորհիվ։ Չի բացառում, որ մասնագիտություն ընտրելիս տղաների մի զգալի մասի համար գիտությունը չդառնա պատճառը, այլ ընդամենը բանակից խուսափելը։ Կոնկրետ այս պահին բնագիտական ոլորտում, հենց կոնկրետ քիմիայի ոլորտում շատ մեծ մասնագետների պահանջարկ կա, ու տղաները կհետաքրքրվեն արդեն տեկուս տարակետման համար։ Ինչ է արդյոք դա հերթական ճանապարհը չի բանակից խուսափել։ Ինչ խոսք նման էլեմենտ կա։ ԵՊՀ-ի ֆիզիկայի ինստիտուտի տնօրեն Խաչատուր Ներկարարյանը բացեր նոր որոշման մեջ տեսնում է, սակայն ընդհանուր առմամբ գոհ է, որ ի վերջո 6 տարվա պայքարից հետո տարկետման իրավունքը գոնե մասնակի վերականգնվեց։ Մեր գիտությունը շարունակական բնույթի է։ Բանակով տեղի ունենում է շարունակական կրթության ընթացում, եւ պատկերացրեք 2 տարի երիտասարդը ոչ մի կապ չունենալով գիտության հետ կամ այդ գիտելիքները յուրացնելու հետ, ահա նորից վերադառնում է անշուշտ զգալի չափով մոռացած իր նախորդ գիտելիքները, եւ մենք ստիպված ենք լինում այլ միջոցներով նորից վերադառնալով հնին վերականգնել դա, որը իհարկե ազդում է որակի վրա։ Նախորդ տարվա համեմատ մայր բուհում ֆիզիկա սովորել ցանկացողների թիվը գրեթե 100-ով աճել է։ Նույն պատկերը չէ, սակայն տարկետման իրավունք չստացած մանկավարժական ինստիտուտի նույն մասնագիտությունների գծով։ Անցած տարի մանկավարժականի ֆիզիկայի ֆակուլտետ միայն 1 ուսանող էր ընդունվել։ Դիմորտեմի կայքում դիմորտների շարժում ուսումնասիրելիս ակնհայտ է դառնում, որ նույն մասնագիտությունները այս տարի էլ մանկավարժականում թափուր տեղեր կունենան։ Մանկավարժականի ֆիզիկայի ֆակուլտետի 24 տեղի համար դիմել է ընդամենը 2 հոգի, քիմիայի 19 տեղի համար 1 հոգի։ Բարձրագույն որակավորման կոմիտեի նախկին ղեկավար Կարեն Քերյանի կարծիքով փոփոխությունը այս տեսքով միայն արհեստական մրցակցություն է ստեղծում, մինչդեռ շատ կարևոր մրցակցային մասնագիտություններ անտեսվում են։ Օրինակ, մաթեմատիկայով տարկետման հնարավորություն չի ընձեռվում այս կարգի շրջանակներում։ Ընդ որում ընձեռվում է այլ մասնագիտություններով, որոնցով տարիներ շարունակ թափուր տեղեր է մնում, ու դրանով արհեստական մենք մրցակցություն ենք ստեղծում, այնինչ մենք ոնց որ պետք է նպաստենք իրենց հետաքրքրող մասնագիտություններով, այսին որտեղ որ արկայ մրցակցություն հնարավորություն տրվի։ Արհեստական պահանջարկ ստեղծելուց բացի, ըստ փորձագետի, նոր կարգը չի ապահովում կրթության շարունակականությունը։ Տարկետման տեղերի մեծ մասը տրված է մագիստրատուրային, մինչդեռ առաջնահերթությունը պետք է տրվեր բակալավրիատին։ Այս վերջին պահին տրված հնարավորությունը այդ կարող է մենակ է նրանց օգնի, ովքեր որ նախորոք ինչ-որ ձևով ազդեցություն են ունեցել այս կարգը, որ ընդունվի, որովհետև հիմա տարբեր ուղություններով տրվել են տարկետման հնարություններ մագիստրատուրա ընդունվելու, նույնիսկ այնպիսի տեղեր, որտեղ որ մարդ չի ընդունվի տարիներով։ Եթե ուշադիր նայենք, թե բակալավրում որ մասնագիտություններով են տրվում մագիստրատուրայում եւ ասպիրանտուրայում, կտեսնենք, որ այդ ցանկերը իրար չեն համապատասխանում։ Կրթության փորձագետները ավելի վաղ ազատության հետ զրույցում թեև կարևորում էին տարկետման վերականգնում, այդուհանդերձ կասկածներ ունեին, արդյոք պատշաճ վերահսկողություն կլինի, որպեսզի կոռուպցիոն ռիսկերը, ինչպես կային նախկինում, հիմա էլ չկրկնվեն, ու այս արտոնությունը դարձյալ յուրայինների, մեծահարուստների, պաշտոնյաների, երեխաների մենաշնորը չդառնա։